Մեր գյուղը հազարամյակներ, տարիներ ի վեր, այս գյուղը տվել է գրողներ, հրապարակախոսներ։ Իսկ հիմա մենակ մեր գյուղը ի՞նչ ա տալի, կուկուրուզ ու պուտանկա։ Հասկանում եք։ Կատզման, կատզման։ Հա։ Հա։ Հասկացա։ Բարև ժողս։ Լավ եք։ Եվս մի կուկուրուզ։ Պարոն գյուղապետ, ինչ ես ինձ սենց առավոտ շուտ կանչել, դու ինձ միշտ խմած ժամանակ գիշերներն ես կանչում, ինչ այլ է։ Աղջի, սուս մնաց, դրանք սրանք չգիտեմ, էս էդ պահ չէ, էս ուրիշ պահ, լրիվ ուրիշ պահ։ Ինչ այլ է։ Տեսեք, զարգանալու մասին է, հասկանում ես։ Զարգանալու, պիտի զարգանանք, պիտի առաջ գնանք։ Ասենք դուք ոչ շին բան ձեզ համար չեք անում։ Ասենք պետք է կրթվեք, խելքի հաշեցեք։ Պետք է ասենք գիրք պիտի կարդաք, խոսքի օրինակ, գիրք։ Գիրք չեք, ասենք դու վերջ անգամ երբ ես գիրք կարդացել։ Սոր առավոտ։ Սուտ ես ասում, չեմ հավատում։ Ա, դե պարոն գյուղապետ, սուտ չի ասում, այսօր առավոտ 2 ժամ զուգահան փակված գիրք էր կարդում։ Իա, դե տուր ես էլ կարդամ այդ գիրքը։ Չեմ կարա, պարոն գյուղապետ, արդեն պրծավ այդ գիրքը։ Այսինքն ոնց պրծավ, արա, ոնց կարա գիրքը պրծնի, արա։ Ասա, չէ, զուգարան եմ կարդալ։ Այ, քո արա։ Պրծավ, պրծավ։ Արա, նորմալ բաներ կան, հիմա ինչ ես անում։ Լավ, էդի հեչ։ Ուրեմն տեսեք, ժողովուրդ ջան, կառավարության մեջ որոշում կա, որ այս տարի ոսկե ծիրանը պիտի մեր գյուղում անցկացնեն։ Այսքան ծիրան էս գյուղում աճում ա, բայց իրանք այդ չորուց համակ Մոսկվա կինոթատրոնում են։ Էդի ճիշտ, պիտի ստե ոսկե ծիրան անցկացվի։ Ա, դե պարոն գյուղապետ, թող էս տարի էլ ոսկե դեղձ անեն, ծիրանը լավ չի բռնել։ Որ ոսկե դեղձ անել, մենակ դու կկրես։ Մասնակցես, էլի, բայց էսի այդ դեպքը չի։ Հասկանում եք, դուք պիտի ախր զարգանաք, խոսքի կինոներ նայեք։ Ասենք կինո նայեք, խոսքի նայեք, զարգանաք կինոյից։ Ես երկու օր առաջ կինո եմ նայել։ Ինչ կինո ես նայել, սուտ ես ասեմ։ Սուտ չեմ ասում, ասեմ, Վասպուրը խանութի դեմը խմած, կնկանանես տփեց, մի այլ տիպի կինո էր կայնել։ Լյուդվիգ, ես այդ չեմ ասում, ես իսկական նկարած կինո եմ ասում։ Օրս ասի Զարև, նայ, հեռախոսով նկարել եմ, հա, նայ, ոնց ա նստեցնում ծնկով դնչի տակը։ Արա, ապուշ, արա, սրա մասին չի խոսքը, ավելի էքշն, ռեկորդ, էքշն, Դե Նիրո, Ալ Պաչինո, հասկանում ես։ Էй, մաֆ, Գոր Վարդանյան, հրեշտերի գայլ, այսպես բաներ ա պետք։ Զարգանանք, էլի։ Ախր դուք պիտի ձեր երեխեքին վաղը մույս օր սովորացնելու բան ունենաք։ Մի բանով քյոմա գանեք այդ երեխան։ Օրինակ, դու ինչ պիտի սովորցնես քո աղջկան։ Կստացի քանի տարեկան դառավ։ 18 տարեկան ա դառել, բալես։ Հա, չափահաս ա արդեն։ Հա։ Լավ, դու համարը դու իրան, ես իրան կզարգացնեմ։ Էն վերջի վիպուսկները հեռախոսից որ տաս լավ պորտապար ապարեմ ռեխեն։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև, բարև, Երևանից եկած մաքուր մարդ։ Յա, էս ո՞վ ա, պարոն գյուղապետ։ Սա Էլիզան ա, ծանոթացեցեք։ Էլեոնորա։ Էլեոնորա, Էլեոնովա։ Էլեոնովան ա։ Տեսեք, ինքը եկել ա, որ ձեր այդ պարապի ինտելեկտ։ Ձեզի զարգացնի, ինքը սովորած աղջնակ ա, եկել ա ձեզի զարգացնի։ Էլեոնոր ջան, բթա։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ ձեզ բոլորի տեսնել։ Այ, բա մենք ինչ ուրախ ենք, բա մենք ինչ ուրախ ենք։ Մենք ավելի ուրախ ենք, Էլեոնորա ջան։ Լավ, լեզուդ հավաքի տարտուն, լոզերդ գնաց աննաս։ Տակ։ Եկեք այսպես անենք, ես ձեզ մի քանի դպրոցական հարց կտամ, դրանով կորոշեմ ձեր ինտելեկտի մակարդակը և արդեն կանցնենք բուն դասընթացներին։ Եղավ։ Դպրոցական դասընթացներ դուր հնձեմ։ Շատ լավ ա սովորել, երրորդ դասարանից ելել է։ Եվ այսպես, մեքենան Ա կետից Բ կետ հասնում է 1 ժամում 100 կիլոմետր ժամ արագությամբ։ Քանի կիլոմետր է Ա կետից Բ կետ։ Ա, ես հասկացա, այդ Բ կետը որտեղ ա։ Ծաղկավիդի կողմ։ Չէ, չէ, լսեք, սպասեք, սպասեք, սպասեք։ Կարող ա Բ կետը ինքն ա։ Չէ, հարգելիս, նայ։ Ես Լ կետն եմ։ Ա, ճիշտ ա, ես մոռացել։ Ենթադրենք, մեքենան ձեր գյուղից դուրս եկավ, որպեսզի գնա կողքի գյուղ։ Հասել է կողքի գյուղ 1 ժամում, վարորդը քշում էր 100 կիլոմետր ժամ արագությամբ։ Քանի կիլոմետր է ձեր գյուղից կողքի գյուղը։ Այն ինչ ես խոսում է, մեր գյուղից կողքի գյուղ ոնց կարող մեկը 100-ի տակ քշի։ Տեսել ես մեր ճամփի փոսերը։ Գիտես ինչ փոսեր կան։ Մենք այնպես մեջը տնեցիկ չենք գտնի։ Մեր տրակտորիստի պապուն այդ փոսերից մեկում թաղենք։ Դու ուրիշ հարց ես, դու էլ ավելի ճշգրիտ։ Լավ, լավ, եկեք այսպես անենք։ Լավ, լավ, տեսեք։ Նայեք։ Հա։ Աշոտի մայրը ունի երեք որդի. Արմեն, Արտակ և ինչ է երրորդ որդու անունը։ Աշոտ տղալն է, մեզ մեր գյուղի Աշոտին որտեղից ա ճանաչում։ Արա, Աշոտի մեր անցած տարի մեռավ, բայց։ Չէ, լսեք, հարգելներս, անունը կապ չունի, անունը պայմանական է։ Օրինակ, կարող ենք ասել, ենթադրենք, Վարազդատի մայրը ունի երեք որդի՝ Արծրուն, Վասպուր և Հələ մի րոպե։ Բոյո, բոյո, Վարազդատին սա որտեղից գիտի։ Մի րոպե, դու կարող ա մեր գյուղի թոռ ես։ Չէ, հարգելիս, ես նորից եմ կրկնում, անունը այդտեղ կապ չունի։ Օրինակ, ենթադրենք, տեսեք, Ֆրիդրիխի մայրը ունի երեք որդի։ Արա, հավատս չի գալի։ Էսի մեր տրակտորիստ Ֆրիդրիխին որտեղից ա ճանաչում։ Կարող ա Ֆրիդրիխը, որ գերմանական կինոներում նկարվավը դուզ գիտի։ Վա, մի րոպե, լավ, լավ, եկեք, Հենց, հենց։ մի րոպե, մի րոպե, եկեք լռություն պահպանենք, ես հասկացա, որ սա մի քիչ բարդ ա ձեզ համար, եկեք մի քիչ էլ հետ գնանք դեպի մանկապարտեզ։ Եկեք խաղեր խաղանք, հա։ Խաղերով կհասկանանք, թե ով ում բարեկամն է, այսպես ասած։ Շատ լավ։ Սկսեց, խաղ ենք խաղում։ Այ դուր, հարգելիս։ Մեռնեմ քեզ, գնամ թուղթը, գրիչը, կարտը առնեմ, բերեմ, բլոտ խաղանք։ Չոր ենք խաղում, առանց թիվ։ Չէ, չէ, Առանց վրա ենք խաղում։ Չէ, չէ, մի րոպե, մի րոպե, սխալ հասկացաք, այդպիսի խաղերի մասին չի խոսքը։ Խոսքը ավելի ինտելեկտուալ խաղեր։ Եկեք խաղանք, օրինակ, ասոցիացիաներ։ Առողջ, հա, առողջություն։ Էս քրֆեց ինձ։ Մի րոպե, հուսով եմ այդ ասոցիացիան իմ հետ չէ, չէ։ Չէ, մի րոպե, լսեք, բացատրում եմ խաղը։ Ես ձեզ ասում եմ բառ, դուք պետք է այդ բառին մոտ, իմաստով մոտ, ասոցիատիվ բառեր ասեք։ Ենթադրենք, ասում եմ կով։ Կաթ։ Պատուկ։ Այո։ Գոմ։ Շատ լավ։ Թրիկ։ Շատ լավ։ Լաուր։ Ինչ լաուր։ Դե, կնիկս ա, երրորդ երեխուց հետո կովացավ։ Լավ, ենթադրենք, Բռնինք, բռնինք ձևը։ Այո, այո։ Բռնինք ձևը։ Հա, հա։ Բռնիր դու, բռնիր Ես ձևը։ միշտ է բռնած եմ։ Շարունակենք։ Քաղաքականություն։ Պատգամավոր։ Դեպուտատ։ Ահա։ Փող, հա, փող։ Թրիկ։ Թրիկ, թրիկ։ Թրիկը ինչ կապ ունի քաղաքականության հետ։ Այ ցավտանում Երևանից այն պատգամավոր եկավ անգամ մեր գյուղում թրիկի մեջ։ Մեջ ասել է։ Հետո քաղաքականությունը ու թրիկը вообще իրար հետ շատ մոտիկ է։ Հասկացա։ Լավ, շարունակենք, շարունակենք, ենթադրենք։ Լավաշ։ Հաց։ Ալուշ։ Ահա։ Թոնդիրը։ Սեքս, սեքս, սեքս։ Լավաշ սեքս։ Այսինքն լավաշ սեքս։ Ինչ կապ ունի լավաշը սեքսի հետ, հարգելիս։ Ցավտանում հետո ոնց որ մի քիչ անձնական մոմենտ, էլի։ Կնիկս որ լավաշ ա թխում, սենց մտնում ա թոնրի մեջ, հետևից անց հաճելի պահ, որ գրգռվում եմ, տենց սիրով ենք զբաղվում լավաշից հետո։ Պապայ սարև այսպես թխում ա հետա։ Ասա, մատերը հետո ուտում։ Իրա մատերը հետո ուտում։ Շարունակենք։ Դաշտ։ Խոտ։ Ծաղիկ։ Տեսը։ Սեքս, սեքս, սեքս։ Տես, սեքս։ Արա ապուշ, արա դաշտը իր սեքսը ինչ կապ ունի։ Դաշտը չէ, ցավտան, տեսը։ Հիշում ես, աղջի։ Սաղ մեջքս մորեխներ կծին։ Արա դու գալի գյուղապետանց փող ես զում, որ գնաս դաշտը հնձես, ապուշ լակոտ, երկուսին դե գանձեմ ես։ Շարունակեցեք։ Էշ։ Գոմ։ Էշը դու ես կզայնեմ դեմքիդ հեսա։ Ես ձեր հետ չէ, ես բառն եմ ասում։ Էշ։ Հազար ներողություն, Էլիզա ջան։ Էլեոնորա։ Էլեոնորա ջան։ Էշ։ Գոմ։ Ահա։ Աշխատել։ Կենդանի։ Համբույր, համբույր, համբույր։ Այսինքն համբույր։ Էշը ինչ կապ ունի համբույրի հետ։ Չէ, չէ, էդի մեր գյուղի ներքին կուխնյան ա, մի խորացի, անցի առաջ, էդի։ Ասա, մատերը հետո։ Իրա էդ էշն էլ ա լավ բան թխում, լավաշ։ Դաժե ավելի լավ, քան Ռուզիկը։ Շարունակենք։ Հա։ Բանկ։ Վարկ։ Փողը։ Change, change։ Հերթ, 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 հերթ։ Փոխանցում։ Հիպոթեք։ 56։ Չաշխատող պատուհան։ Երաշխավոր։ Թրիկ, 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 թրիկ։ Ինչ թրիկ։ Բա երաշխավոր որ կայանում ես, այ ցավը տանում, ավտոմատ երկու ոտով ընկնում ես թրիքի մեջ։ Բա Թրակի մեջ ավելի շատ, թրակ, երկար։ Թրիք, թրիք։ Տր տր։ Կներեք, տելեֆոնս զանգ տամ։ Ես իմ բժայն։ Ալո։ Վայ, չէ։ Չէ, չէ։ Մենք չէ, վայ։ Ես էլ ձեր լավ։ Պարոն գյուղապետ, Թռանք գյուղից, արա։ Էդ ինչ է, պարոն գյուղապետ։ Կաթ, լավաշ, քաղաքականություն, սեքս։ Բան չկա, բան չկա, էդ ինչ է եղել։ Արա կառավարությունը իմացել է, որ տակից լավաշ ու կաթ ենք ծախում, գալիս է մեր հետ սեքս արել, թռանք որը։